Շատ եկեղեցիների բակերում է մայիսի 13-ն, այսպես տոնական ու գունեղ անցել համբարձման տոնակատարությունները, հետաքրքիր են բոլորին մեծից փոքր։ Արտաշատի Սուրբ Հովանես ավետարանիչ եկեղեցում քաղաքի բնակիչները առավոտից նախ պատարագի մասնակցեցին, ապա ժամերգության ու համբարձման տոնակատարության։ Տարբեր շրջաններում տոնը յուրովի է նշվում, բայց ծաղկահավաքը վիճակ գցել է կուժերով աղջիկների պտույտը, երգը, պարն ու կատակները նույնն են և ամբողջացնում են տոնական տրամադրությունը։ Ի վերջո մեր երեխաները այսօր տեսակ վիրտուալ աշխարհի հետ ավելի են կապված, եւ սա ինչ որ չափով իրենց մեջ արտնացրեց, իրենց իսկապես դուր եկավ։ Սկզբից իրենք մի տեսակ այդպես ծիծաղով էին նայում, հետո սկսեցին ավելի լուրջ մոտենալ, ծաղկեպսակ հյուսելը, ծաղկեփնջեր հավաքել, կապելը, այդ բոլորն իրենք են արել։ Կան երկեր, հենց Ջանգիլումի երգը, կա համբարձման Յալյա երգը, որոնք որ բավականին գեղեցիկ են եւ ժողովուրդ ազգային արվեստ են ներկայացնում, արժեք են ներկայացնում իրենցից, որը վաղուց կարծում եմ մոռացված է։ Անտառում խոզուկներ են հայտնվել։ Իզ մի տեղ տվեք։ Այդ երգերը, Ջանգյուլումը, այդ Խնկի ծառը, Համբարձում Յայլայն, բոլոր երգերը դրական ժպիտներ էին բոլորին փոխանցում ու այդ մեզ համար ուղղակի շատ հաճելի էր։